Շնորհակալություն, պարոն Վանսյան։ Աստիճանաբար այդ խոսակցությանը մոտենում եք այդ հարցին, ինչ որ ասում եմ։ Ես ավելի պրակտիկ օրինակ ասեմ։ Երկու օր առաջ նախարարություններից մեկում եմ, անունը չեմ տա նախարարության, բաժինը մտել, որտեղ նստած են 5 աշխատակից, որից երկուսը մանիկյուր է գցում, մեկը շարիկ է գլորում, այն երկուսը նայում են քեզ։ Հիմա ես մտածում եմ, հետաքրքիր, սա արդյունավետ է այս աշխատանքը։ Միգուցե այն երկուսը, որ նայում են ինձ, դրանք անեն այդ 5-ի գործը, օրինակ, էլի։ Կամ ավելի պրակտիկ ասեմ, ես մարզպետ եմ աշխատել, օրինակ ես գտնեմ, որ հիմա մարզպետան վարչություններ կան, որի վարչությունների աշխատանքը համայնքում կատարում են, նույն վարչությունը կա նաև համայնքում, խոշորացրել ենք, համայնքային ծառայության ֆունկցիաները ընդարձակել ենք, ուրեմն պայմանական ասած քաղաքաշինության վարչություն մարզպետարանում և քաղաքաշինության բաժին համայնքում։ Հիմա մենք որ ասում ինչ է փոխվել, ասում ամեն ինչ նույնն է, բայց թղթատարությունը շատացել է։ Հիմա այս մարդիկ, որ պետք ասենք համայնքում մի փոքր գործ անեն, տանում են մարզպետարան, նույն բանը քաղաքաշինության վարչությունն արում է, բերում են իրանց քաղաքաշինության բաժին, նույն բանը անում են, այսինքն, եսի նկատի ունեմ, ֆինանսների նախարարությունը, դուք ասում եք ֆունկցիոնալ հնարավորություններ չկան, օքեյ, ընդունում եմ, բայց ես կարծում եմ, որ եթե մենք մի բան տրամադրում ենք, դրա պատասխանատվության բաժիններ ունենք, այսինքն ես այդ գումարը տալիս եմ մարզպետարանին, ամեն տարի նույնն է, ես արդեն 20 տարի է տեսնում եմ, ես համարյա նույն բյուջեով այդ փողերը տալիս են, ամեն տարի բնականաբար այդ 3% ավելացնում են և տալիս են, այսինքն ժամանակը չի, որ մենք մենք հասկանանք, որ այդ ֆունկցիոնալ արդյունավետությունը ինչքանով է, այս պահին համահունչ չէ, որ փոփոխություններ են եղել, և իսկապես այսօր նայում ես, աշխատանքների մի լուրջ հատվածը թվայնացված է, մենք այսօր կարողանում ենք բոլոր դիմումները մեծամասնամբ այլևս տնից ուղարկել, քաղաքացին կարա այդ ձևով աշխատել, այսինքն, բայց մենք ապարատը, ֆունկցիոնալությունը կարծես թողում ենք նույնը, այս իմաստով, ընդունում եմ, որ դուք կարող եք չունենալ այդ կարողությունը, բայց հուշել մեզ, որպես ընդհանուր իշխանության մասին, հուշել, որ մենք, միգուցե մենք մտածենք ստեղծել նման մի մարմին, որը հենց զբաղվի այդ աշխատանքով, շնորհակալություն։ Նախ ես կարծում եմ, որ ամեն մարմնի ղեկավար ինքը պետք է մտածի, որ իր ուրեմն ղեկավարած գերատեսչությունում մարդիկ զբաղվեն աշխատանքով, երկրորդը ֆինանսների նախարարությունը այդ աշխատանքով չի զբաղվում, և մենք ելնում ենք այդ ոլորտում քաղաքականություն իրականացնող մարմինների որոշումներից, բայց բնականաբար մենք հարցեր տալիս ենք, որպեսզի վստահ լինենք, որ այդ ձեր ասած, հենց ձեր ասած հանգամանքները հաշվի են առնված և մեր մարմինները իրանց ուշադրության կենտրոնում են պահում այս արդյունավետության հարցերը, և կարծում եմ, որ այն համակարգերը, որը մենք ունենք, շահագրգռում են բաներին, գերատեսչություններին, որպեսզի իրենք ավելալ հաստիքներ զբաղացրած չպահեն, այլ աշխատանքը իրականացնեն արդյունավետ ձևով։ Սա ինչպես այդ ոլորտում քաղաքականություն իրականացնող մարմնի, այնպես էլ ամեն մի ղեկավարի աշխատանքն է, որպեսզի ինքը իր մարմնում արդյունավետ իրականացնի կառավարումը, որովհետև ինքն է շահագրգռված, որպեսզի այն արդյունքները, որ իր առաջ դրված են, կատարվեն։